Անվափոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Խոսելու ենք հետաքրքիր մի բանի մասին, թե որպես քրիստոնյա եւ առհասարակ մենք տիրոջով 7 բան պետք է անենք։ Տիրոջը 7 բան պետք է անենք։ Շատ կարևոր բաներ։ Առաջի բանը, որ ուզում եմ ընթերցել, գտնվում է Գործ Կառաքելոց 9-րդ գլուխ 42-րդ տան մեջ։ Դեպքը բոլորից շատ հայտնի է, երբ որ Պետրոսը գտնվում էր հոպեի մեջ եւ Այծեմնիկ անունով մի աղջիկ, երբ որ մահանում է եւ այդպես մոտենում են, բարեխոսում են, ասում են, որ ինքը շատ լավ բաներ արել եւ Պետրոսը կենթանացնում է այդ աղջկան, որից հետո հետաքրքիր բան է կատարվում։ Այս բանը բոլոր հոպեի մեջ իմացվեց ու շատերը տիրոջը հավատացին։ Ինչ հետաքրքիր բանը։ Առաջի բանը, որ մենք պետք է անենք, սա է, սիրելիներ, տիրոջը հավատալ։ Ոնց որ այդ ժամանակ շատերը հավատացին, մեր համար էլ այսօր կարևոր, որ մենք տիրոջը հավատանք։ Աշխարհում երբևիցե այդքան շատ ավելի այս հավատքի հարցը արդիական չի եղել, ոնց որ այսօր, սիրելիներ։ Գիտեք, մարդը նեղությունների մեջ, դժվարությունների մեջ, կարծես թե ավելի է կարճում ասում, ինչ հետաքրքիր է։ Ես ինքս էլ դարձի եմ եկել նեղությունների մեջ, բայց երբ որ մեր կյանքը ապահովված է շատ բաների մեջ, մենք կարծես թե ժամանակ չենք ունենում մտածենք, արդյոք արժե աստուն դառնամ թե ոչ։ Բայց շատ հաճախ այս տեսակ մարդիկ աստուն են մոտենում միայն երբ որ նեղության են հանդիպում, այդ ժամանակ մոտենում են աստուն։ Ուրեմն առաջի բանը, սա շատ կարևոր է, որ մենք տիրոջը հավատանք։ Աշխարհի վրա այսօր տեսակ հավատներ կա։ Եվ շատ հաճախ մարդիկ ասում են, որ հավատն է ճիշտ։ Մուսուլմանությունն է, բուդդիզմն է, որն է, ում հավատամ, ինչ անեմ։ Հավատացեք, կյանք տվող հավատը, կենսատու հավատը, սա միակ ճշմարիտ Աստծո է գալիս։ Սա իր պարգևն է։ Այսօր մարդիկ կան, հավատում են տարբեր տեսակի թուղթերի, կախարդությունների, տեսեք, աշխարհը այսօր շատ զարմանալի ձևով Սատանան քիչ-քիչ ինչ է անում, իր ձեռագրերը փոխում է։ Տարիներ առաջ կհիշեք, Հայաստանում տարբեր տեսակի գուշակներ եկան, կախարդության գրասենյակներ բացվեցին շատ արագ, կախարդություններ անողներ, եւ այս բանը մարդկանց մեջ որպեսի սարսափ չլինի, սկսեցին ընդդիմանալ այս բանին, մի պահ սկսում է լռություն տիրել։ Նորից ինչ որ մի այլ բան, եւ այս վերջերս այդ տեսակ մարդիկ հայտնվում են մի նոր հաղորդման միջոցով, որը կոչվում է 6-րդ զգայարը։ Չեն ասում կախարդություն, չեն ասում գուշակություն արդեն, շատ կուլտուրական գեղեցիկ մի բառ են դրել, 6-րդ զգարան, անշալ։ Մարդը կարանստի հեռուստացույցի դիմաց եւ հետեւի, նայի, բաներ են գուշակում, որոշ ճիշտ, որոշ սխալ, ինչ որ բան, բայց գիտեք վատը որն է, որ մարդիկ հրապուրվում են։ Այսինքն կախարդությունը, սիրելիներ, բղծությունը այսօր հեռուստացույցի միջոցով ուր են վերում մեր ընտանիքների մեջ։ Ես չեմ ուզում գնամ կախարդի մոտ, ասում է ոչինչ, ես կգամ քեզ հյուր։ Եվ այն մարդիկ, ովքեր մնում են այս հարթության մեջ, մնում են այդ տարածության մեջ, իրանք անպայման վնասվում են։ Ես չգիտեմ, իմացաք թե չէ, մի քանի տարի առաջ այդ էքստրասենսների, ռուսերեն կոչվում էր բիթը էքստրասենսը, հա, այսպիսի մի հաղորդում կար, այդ վարողը խելագարվել է, թե գժվել է, ինչ որ սենս բան է եղել։ Բա դիվայն զորությունների հետ կատակես անում, վերը շոուի ասարքել մարդը։ Շատ լուրջ բան է, սիրելիներ։ Եվ ավետարանը ասում է, անգամ Սատանան էլ, դևերն էլ գիտեն, հավատում են եւ սարսափում են Աստծուց։ Ինչ տարբերություն մեր եւ դևերի հավատի միջեւ։ Ինչ տարբերություն քրիստոնյայի եւ Սատանայի այդ հավատի միջեւ։ Եթե իմ հավատը ապրեսնող չի, եթե իմ հավատ ինձ կյանք տվող չի, ուրեմն զգուշ պետք է լինենք, ես ի՞նչ հավատի հետևորդ եմ ես։ Ուրեմն որպես քրիստոնյաներ, Տերը առաջի բան ուզում է, որ մենք տիրոջով հավատանք։ Տեսեք, հրաշքը կատարվեց, տեղի ունեցավ, եւ ամեն մարդ սկսեց տիրոջ անունը կանչել, հավատաց տիրոջը։ Այսօր մենք, սիրելիներ, տիրոջը թողնենք, ուրիշ բաների հավատանք,
շատ ծանր տեղեր ենք հայտնվում եւ նամանավանդ մենք էլ մեր շրջապատի մեջ տեսեք, տեսակ մարդիկ այսօր գայթում են, ընկնում են, սայթակում են ոչ ճիշտ հավատք ունենալու պատճառով։ Այսօրվա ժամանակի մեջ շատ ավելի կարևոր է, որ մեր հավատը չսասանվի, սիրելիներ։ Որպեսի չսասանվի, մենք ամուր պետք է կարչենք Տիրոջը։ Տիրոջ խոսքով, Տիրոջ պատվիրաններով պետք է ապրենք եւ կարողանանք մեր կյանքի մեջ գործնականում ցույց տանք Աստծո խոսքը, գործնականում կարողանանք մեր կյանքի մեջ լսողներ լինենք Տիրոջը։ Ուրեմն այս հավատի հարցը շատ կարևոր է, սիրելիներ։ Մարդը այսօր չի հավատում, մարդը ինչ-որ բաների է հավատում, սա այդ մարդու խնդիրն է։ Բայց մեր գործը որպես քրիստոնյաներ, մենք կայուն լինենք մեր հավատի կյանքի մեջ, սիրելիներ։ Հիշում եք առաքյալները Հիսուսի հետ նավակի վրա, երբ որ փոթորիկ տեղի ունեցավ, առաքյալների հավատը սասանվեց։ Հիսուսը երբ որ դադարեցրեց, ասում է, խոսեց աշակերտներին, ասում է, ինչ թեր հավատներ ինչ է կասկածում։ Մեր հավատը ժամանակ առ ժամանակ կարողորվա ընթացքում երբեմն մեր հավատը ընկնի, կարա մեր հավատը բորբոքի, բայց շատ կարևոր է, որ այդ թելը չկտրվի, մենք կարողանանք այս բանի մեջ հսվողներ լինենք, սիրելիներ։ Մեր կաթողիկոսներից մեկին Պարսիկ շահը, երբ որ կանչում է, ասում է, «Բա ձեր Աստվածաշնչում գրված է, որ եթե ես սարին ասես տեղափոխվի, սարը պիտի շարժվի»։ Ասում է, «Այո»։ Ասում է, «Ձեզ ժամանակ եմ տալի, 3 օրից, թե ինչքան, այս սարը դե շարժեմ»։ Գալիս են, աղոթք են անում, ասում են, «Տեսնես, ով կարա այդպես բան անի, լեռներ շարժելու հավատ ով կունենա»։ Ու պարզվում է, ինչ որ մի արեստավոր կոշկակար մարդ է լինում, ասում են, «Այս մարդը ունի այդ հավատը»։ Կանչում են, բերում են շահի առաջ, եւ երբ որ այս շահը հարցնում է, դե այդպիսի բան կարաս անես, հա, ասում է, որ ուզում ես, թող այդ սարը գնա այնտեղ, եւ երկրաշարժը լինում, այս սարը տեղափոխվում է այնտեղ, ասում են, սա վտանգավոր մարդ է, սպանեք այս մարդը։ Ուրեմն կենթանի հավատը գրողներ միշտ եղել են։ Մենք երիտասարդաց միության մեջ ծննդոց գրքից սկսած հետաքրքիր սերտողություններ ենք սկսել, բոլոր երիտասարդներին հրավիրում ենք։ Թեման կոչվում է «Հավատի հերոսները»։ Եվ ամբողջ Աստվածաշնչի մեջ այս գտնվող այս հավատի հերոսները, իրանց կյանքը, թե ինչ են կոչվում հավատի հերոսներ եւ ինչպես իրանք դարձան այդ հերոսները, մենք տեսնում ենք, որ այս հավատի հերոսները կերտվում էին ամենափոքր պարտականությունների մեջ, ամենափոքր դրսևորումների մեջ, երբ որ իրանք ուճուր բաների մեջ սկսում էին Աստծուն վստահել, մեկ է տեսնում էին Աստված մեծ օրհնություն էր անում, սիրելիներ։ Ինչ հետաքրքիր է, մեզ երբեմն թվում է մեծ բաներ անենք հավատով, մեծ գործեր Երևան, չէ, փոքր բաները, քիչ բաները Աստված տեսնում եւ մեզ բարձրացնում է, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի, որ մենք կարողանանք այս բանի մեջ հարատևել, Տիրոջը հավատալ։ Ինչ ճանապարհի վրա էլ կլինես, նեղությունների մեջով ես անցնում, թե ուրախությունների միջով, սիրելի քույրս եւ եղբայրս, Տիրոջը հավատալ։ Երկրորդ բանը, որ մենք պետք է անենք Տիրոջով, սա ուրախ լինելն է։ Տիրոջով ուրախ եղեք։ Ֆիլիպեցիների ուղերձի մեջ 4-րդ գլուխ 4-րդ տան մեջ տեսեք ինչ հետաքրքիր է ասում առաքյալը։ Ուրախ եղեք Տիրոջով ամեն ժամանակ, դարձյալ ասում եմ ձեզ, ուրախ եղեք։ Երբ որ այս ուղերձը կարդում են շատ մարդիկ, զարմանում են, որ այս խոսքեր գրող հեղինակը բանտում է նստած։ Ու բանտից ասում է, ուրախ եղեք։ Ուրախ եղեք ո՞նց, Տիրոջով, սիրելիներ։ Այսօր ինչքան է լինում մենք որպես քրիստոնյաներ, ուրախ ենք լինում ուրիշ բաներով, բայց ոչ թե Տիրոջով։ Եվ այդ ուրախությունը շատ կարճ է տևում։ Եվ այդ ուրախությունը շատ փոփոխական է, եւ այդ ուրախությունը շատ անցողիկ է։ Ինչքան է եղել ծննդյան առիթներին, մարդ ուրախանում է իր ծննդյան առիթնա, հատուկ հարցնում է այդպես մարդկանց, բայց հենց ծնունդը անցնում, ասում է, ոնց որ էլի տխրություն ունեմ մեջս։ Ինչու՞, որովհետև ինքը ուրախանում է ճոխ սեղանով, ուրախանում է ճոխ նվերներով, բայց Տիրոջով չի ուրախանում այս մարդը։ Բայց Տիրոջով եկած ուրախությունը հավիտենականը։ Ամեն։ Սիրելիներ, ամեն տարի տարվա վերջում միշտ տարին ամփոփում ենք, զրուցում ենք, հետաքրքիր է այս տարին նոր տարին շուտով պիտի մոտենա, եւ
նկատելի է շատ զգալի, որ մարդիկ արդեն Երուսաղեմի մեջ են։ Պայմաններ ինչքան էլ դժվար են, ինչքան էլ ծանր են, ի զարմանս մեզ շատ մարդիկ այսօր բանկերով, չգիտեմ ինչերով, աշխատում են պարտքեր անեն, որ նոր տարի անեն։ Մենք չենք հասկանում, ինչ ասա։ Այսօր եկեղեցուց դուրս եմ եկել, այսպես, մեկ է մի հատ մարդ, ինձանից մի երկու տարի մեծ, մոտեցել է ինձ, ասում է, ինձ գործ գտաս ապը։ Ասում կներես, դուք ճանաչում եք, ես ով եմ։ Չէ, ասում է, ասում եմ, չճանաչածդ մարդուն մոտենում ես, գործ ես ուզում, որտեղից տամ։ Գիտեր, պատգամավոր եմ, ասեցի, սպորտսմեն մարդ եմ ես, ես ինչ գործ տամ քեզ։ Բայց ինչով կկանամ, քեզ օգտակար կլինեմ, ընկեր ունեմ, որը քո նման մարդկանց կարիք ունի իր աշխատանքի մեջ, կփորձեմ ասեմ, տեսնեմ ինչ հնարավոր կլինի։ Տեսեք, մարդիկ ուր են հասել, ու երբ որ հարցրեցի, դու ով ես, ինչ ես, ինչի ես այսօրին ընկել, ասում է, կինս վարկով փող ա վերցրել, մենք այսօր քաշվել ենք։ Ես ինչ իմանամ, մարդիկ ինչեր են անում։ Այսօր մենք խոսում ենք հարևանը հարևանի հետ, բարեկամը ազգականի հետ, բայց իրարից դաշ չենք քաղում, գնում ենք նորից, մտնում ենք պարտքերի տակ։ Ու պարտքերի մեծամասնությունը 90%-ը ոչ թե կարիքի համար է, որ գոյատևի, այլ հաճույքների համար։ Դրա համար էլ մենք այսօր հայտնվում ենք այս ծանր վիճակների մեջ։ Առաքյալը ասում է՝ տիրոջով ուրախ եղեք։ Ինչ ունենք մենք։ Տիրոջով ուրախ լինենք։ Մի կտոր հաց ուտենք, տիրոջով ուրախ լինենք։ Շորը ճարում ենք, հագնում ենք, տիրոջով ուրախ լինենք։ Այս ուրախությունը հավիտենական ուրախության մասին առաքյալը ասում, որ ոչ ոք մեր սրտից չի կարա տանի։ Հավիտենական խաղաղության մասին է։ Տերը ասում է, այս աշխարհը ձեզ խաղաղություն է տալու, բայց ինքն էլ վերցնելու է։ Բայց իմ տված խաղաղությունը ամեն մտքից, խոսքից, ամեն բանից վեր եղող բան է, սիրելի է։ Ուրեմն եկեք Քրիստոսով ուրախ լինենք, չտրտմենք։ Մարդկա եղանակը փոխվում է տրտմածը, հավես չունի քարոզիկը, հավես չունի եկեղեցի գնա, ինչի՞, եղանակը վրեն ազդել է։ Եթե այսօր եղանակն է քո վրա ազդում, վաղը ուրիշ բաներն են քո վրա ազդի։ Բայց սրբերը ծնկաչող, սարի, գագաթի նեղող եկեղեցիները ձմեռով գնացել են ուխտի, գնացել են Աստծո առաջ, չոքել են տիրոջ առաջ, աղոտք են արել, աղերսել են։ Այս մարդիկ չեն ասել տաք ու սառնա ցուրտ է, հիմա տիրոջը փակ։ Քիչ թե շատ եկեղեցիներում տաք է, գնում ենք տաքտեղ, գալիս ենք այստեղ էլ Աստծո ողորմությամբ, բայց հələ հիշեք այն ժամանակ, որ ոչ մի բան չկար, էլի գալիս են։ Ու հավատացեք, երևի շատ անգամ այդ քաղցրությունը ավելի ուրիշ է։ Նեղության մեջ Քրիստոսով ապրած ուրախությունը մի ուրիշ քաղցրություն է։ Չգիտեմ դուք փորձարել եք թե չէ, բայց ուրախության ժամանակ էլի կա, բայց նեղությունը մի ուրիշ բան է։ Այս վերջերս մի գիրք եմ կարդում, Սատուր Սունդարի կյանքը, տեսնում ես այդ մարդը թողել է ամեն բան, եւ այդ նեղությունները կրելով, այդ դժվարությունները կրելով ինքը Աստծո սպասավոր է դարձել։ Ու ծառայում է Աստծուն։ Այդ իր ապրած կյանքով, շատ ցրտերի մեջով անցնելով, շոգերի մեջով անցնելով, ամեն տեղով անցնելով, մարդը տեսնում ես ոնց է Աստծուն ավելի մոտենում։ Եվ մենք էլ, եթե ուզում ենք այս հավատի մարդիկ դառնանք, մենք էլ պետք է կարողանանք այս բանը սովորենք սիրելիներ։ Ուրեմն Հիսուսը ասում է՝ ուրախացողի հետ ուրախացեք, հա, լացողի հետ լացեք։ Մենք երբեմն գնում ենք հարսանիքներ կամ գնում ենք այդպես ուրախ առիթների եւ տրտմած նստում ենք, մեզ վայել չի, որ մենք ուրախանանք։ Է, ինչ ես գնացել։ Եթե պետք է գնաս չուրախանաս, եւ ուրախանալուց էլ մենք հասկանանք ճիշտ ուրախությունը։ Այսօրվա մեր ազգի մեջ ցավոք սրտի ուրախություն հասկանում է, երբ որ ինքը կարա լավ խմի, գլուխը կորցնի, չգիտեմ, ամեն հաճույք իրան թույլ տա, դրա անունը կոչվում է ուրախություն։ Բայց մենք կարանք այդ բաները չանելով ուրախանանք, մարդկանց չտրտմեսնելով ուրախանանք։ Մամայիս կողմը ջավախքից է, եւ այդ կողմերում, երբ որ հարսանիք են անում, անհնար է, որ վերջում ծեծ ու ջար չլինի, ինչ որ ընդունված կարգը։ Բայց ոստիկանությունը հիմա օրենք է անել, որ հանկարծ մեկը տենց բան անի, կդատվի շատ խիստ։ Զարմանալի բան, ասում անհնար, ուրեմն լավ հարսանիք չի, որ ծեծ ու ջար չի եղել։ Այ քեզ բան։ Զարմանում են։ Մի օր մեկը ասեց, տղա ջան, Աստծո մեջ պետք չի շատ խորանալ, որ խորանաս կգժվես։ Ասի, օրինակ, դուք ուզես շաբաթը 3-օր քո տան մեջ խաղաղություն լինի, իրար հետ լավ խոսեք, հասկանաք, 3-օր զինված հենց մտնենք տուն, գնա պատերազմը։
չէ ասում, բաս ինչքան խաղաղություն լինի, այնքան լավ չի։ Ասի նույնը լասուն, ինչքան մարդը մոտենա, չի դժվի, այնքան ավելի կխաղաղվի, ավելի իմաստուն կդառնա, ավելի լավ կլինի իր կյանքը։ Նեղությունների մեջ քեզ հավատարիմ կմնա այդ մարդը, ոչ թե քեզ կդավաճանի, ոնց որ այսօր շատ սեղանի ընկերներ։ Ուրեմն այս ուրախությունը, սիրելիներ, որ մենք պետք է անենք, եկեք տիրոջով ուրախ լինենք։ Ամեն ժամանակ սիրտդ ուրախը սաղմոս երկի, փառաբանի ասում։ Գործի ժամանակ սենյակն ես մաքրում, տունն ես մաքրում, բակում ես աշխատում, մեքենա ես վարում, որտեղ ես, թող սիրտդ ուրախ լինի, ասում փառաբանի։ Սա կոչվում է 24 ժամի աղոտ, երբ որ քո սիրտը ցնծում է, երբ որ քո միտքը տիրոջով է։ Մեր ներսից գողունակություն ու փառաբանություն է դուրս գալիս։ Երրորդ բանը, սիրելիներ, որ մենք տիրոջով պետք է անենք, սա հաստատուն մնալն է։ Ֆիլիպեցիների 4-րդ գլուխ առաջի տնից պետք է կարդամ։ Իմ սիրելի ու բարձալի եղբայրներս, իմ ուրախությունս ու պսակս, այսպես հաստատուն մնացեք տիրոջով, սիրելիներս։ Ուրեմն տեսնում ենք, Պողոս առաքյալը հետաքրքիր բան է ասում. տիրոջով հաստատուն մնա։ Շատ մարդիկ հաստատուն են, հիշեք։ Ձեր գործընկերների մեջ կլինի, ընտանիքում շատ անգամ այսօր լինում, ամեն իրավիճակների մեջ մարդը հաստատուն է, քեզ թվում է ինքը հավատարիմ է, բայց մի փոքր հնարավորություն այդ մարդը այսօր գցում է անկերոջը։ Ազգականները իրար տուն գնալ գալով շփվում են, տեղն եկած տեղը գողություն է անում բարեկամը բարեկամի տնից, մանկության ընկերները իրար դանակահարում են, իրար դավաճանում են, ինչու գիտեք, տիրոջով չի այս հավատարմությունը։ Ես իմ հավատարմությունն եմ հորինել, ես այնքան կկանգնեմ այս մարդու կողքին, ինչքան ինձ ձեռքա տալիս, հենց այդ մարդը ընգնի, կանցնեմ, կգնամ առաջ։ Բայց Աստված մեզ այդպես չի ասում, հավատարիմ մնալ տիրոջով, սա մեծ բան է։ Մենք ցավոք սրտի այսօր ինչքան ենք հարատևում մեղքի մեջ, ոչ թե տիրոջ մեջ, այդքան անկեղծ ենք ինքներս մեր անդը։ Մենք փոխանակ տիրոջը ավելի հավատարիմ լինենք, մենք ժամանակավոր այս հարևանին ենք շիպշի անում, ուրախացնում իրա սիրտը, հաջողանում ես մեկին, այն մեկին, մեկ էլ այդ ում, որ դու համարել ես քեզ հավատարիմ, այնպես է քո աչքերը հանում, որ դու ասում ես, այս կյանքում էլ արդարություն չկա։ Այո, արդարությունը պետք է իմ ու ձեր մեջ լինի, կյանքում կարողա չլինի, բայց մեր մեջ պետք է լինի այդ բանը։ Հավատարմությունը շատ կարևոր բան է։ Տեսեք, ես վերջերս եղբայրակցության մասին տարբեր մարդիկ տարբեր բաներ հայտարարեցին լուրերով եւ այլն եւ այլն, իմ սիրտը շատ նեղվեց, եւ ինչ հնարավոր էր, ես փորձում եմ Աստծո օգնությամբ, իր զորությամբ ինչ որ բաներ անեի, բայց հետո հասկացա, որ ինչն է հետաքրքիրը, այս փորձությունն է լավ միջոց եղավ, որ մենք տեսնենք հավատարիմ մարդկանց։ Մարդը կարա եղբարակցունից չլինի, դու կարաս գնաս որպես հայ առաքելական եկեղեցու զավակ, ոնց որ բոլորս ենք, այդպես էլ ապրեն, բայց եղբարակցունը սա մի միություն է, որտեղ մարդիկ հոժարական իրար կողք են գալիս, ձգտում են ավետարանը ապրեն, իրանց կյանքով, իրանց խոսքով եւ քարոզեն, հա։ Շատ մարդիկ համաչում էին, որ լսում էին իրանց ասում են, բայց դու էլ ես, հա, ոնց որ եղբարակցունից ճիշտ է, այդ որ ձեր մասին ասում են, եւ մարդը համաչում էր։ Թող գնա Աստծո առաջ այդ մարդը, ես չեմ ուզում բաներ ասեմ, բայց սա լավ առիթ է, որ տեսնենք, մենք հավատարիմ ենք թե չէ։ Աստծո խոսքը ասում է, քչի մեջ հավատարիմ չեղողը շատը ձեզ ով ա տալու։ Եթե եղբարակցունն ա եղել քո մեջ արտնասնող, Աստծուն մոտեցնող այդ մեկը, ինչու ես դու այդ խմածը աղբյուրը պղտորում այսօր, կամ ինչու ես պատրաստ հենց հիմա մի փոքր առիթ ա քեզ տրվել, դու անհավատարիմ գտնես ու ոտնահարես, անցնես։ Ես չեմ ուզում դատեմ, սիրելիներ, բայց հավատարմությունը, տիրոջով հավատարիմ լինելը շատ կարևոր է, նաև տիրոջը հավատարիմ լինելը։ Եթե մարդը Աստծուն հավատարիմ չի, ինքը իր ընտանիքի անդամին էլ, իր կնոջն էլ, ամենքին էլ կարա դավաճանի։ Այս վերջերս տաքսիով գնում էի մի տեղ, և տարիքոտ մարդ էր իմ կողքը նստած վարորդը, և խոսակցության ժամանակ այս մարդը ասեց, գիտես, բանա, ես գնում եմ կնոջիցս բացի, այսպիսի մի աղջիկ էլ կա, ասեցի, տարիքոտ մարդ եք էլի, ոնց եք այդ բանը անում,
Նա այդ դեմքի զարմացած ասում է, տղա ջան, Ջահել տղա, ես ինչի, դու ո՞նց ա, դու չես գնում այդպիսի տեղեր։ Ասացի, ես ուխտ եմ արել իմ կնոջը հավատարիմ մնալու, սիրելու։ Հիմա նայեք, եթե մարդը Աստուն հավատարիմ չի, ինքը ո՞նց կարա իր կնոջը, իր երեխուն այն մեկին հավատարիմ մնա։ Չի կարա։ Ամեն մի առիթի դեպքում պետք է դավաճանի։ Մենք կգանք հիմա ամուսնության հարցին և կտեսնենք շատ հետաքրքիր բան է կատարվում այսօր մեր հասարակության մեջ։ Այսօր մտածում էի, որ լավ, մարդը ոնց կարա ինքը ապացուցի, ցույց տա, որ ինքը ճիշտ է, ինչ անի է դիմացինի համար, որ դիմացինը հասկանա։ Ամենալավագույն բանը կյանքը պետք է դնի։ Այսօր Հիսուսը ամենալավագույնը դրեց մեր համար, որ մենք չկասկածենք իր ամեն մի ասացի վրա, ինչ ինքը ասել է այդ ճշմարտությունը, և իր կյանքով էլ փաստելը։ Ամենաթանկ բանը, որ մենք դողում ենք այսօր, դա մեր կյանքն է։ Որպես ապացույց, ամպագորգոր խոսալու կամ չգիտեմ ինչի, եթե պատրաստես, դու կյանքը դիր, ու այդտեղից մարդը կհասկանա, դու իրոք հետեիր թե ոչ։ Այ Քրիստոսը մեզ իր թանկ բանն ա տվել, կյանքն ա տվել, ու մենք պետք է չկասկածենք իր խոսքերին, սիրելիներ։ Չորրորդ բանը, որ պետք է խոսենք, հա, տիրոջը հաստատ մնալուց բացի, չորրորդ բանը տիրոջ գործի մեջ ավելանալն է։ Պետք է կարդանք առաջի Կորինթացիների 15-րդ գլուխ 58-րդ տնից, սիրելիներ։ Ուստի իմ սիրելի եղբայրներս, հաստատուն և անշարժ գեցեք և ամեն ատեն, ամեն ժամանակ ավելացեք տիրոջը գործի մեջ, գիտենալով, թե ձեր աշխատությունը պարապ չէ տիրոջով։ Ուրեմն, տիրոջ գործի մեջ նաև ավելանալը շատ կարևոր է։ Ինչ է նշանակում տիրոջ գործի մեջ ավելանալ։ Դա մեր ծառայությունն է, որպես անձնական, որպես անհատ քրիստոնյաներ, ամեն մեկս ինչ որ ձևի ծառայություն ենք անում։ Առաջի ծառայությունը, գիտեք, սա աղոթքն է, որ մենք շատ աչաղ բարեխոսում ենք, աղոթում ենք, չէ՞, բայց նաև շատ կարևոր է, որ ամեն տեսակի ծառայություններ մենք մատուցենք տիրոջը։ Որն ա դա, ես չգիտեմ, քեզ Աստված ուր ա տանում, ինչի համար ա տանում, ու մոտ ա ուզում դու գնաս, ինչ ա ուզում, որ դու խոսես, ամեն մեկս պետք ա աղոթք անենք և անձնապես իմանանք, այս աշխարի մեջ, այս երկրի վրա, ինչ ա ուզում Աստված, որ ես անեմ։ Հիշեք, Պողոս առաքյալը հենց հանդիպեց Աստծուն, երբ որ կուրացավ, ընկավ տիրոջ առաջ, ինչ ասեց, հիշում եք։ Ինչ ես կամենում, որ անեմ։ Ապրես։ Ինչ ես կամենում, որ անեմ։ Չասեց, մի րոպե հլը, ինչ գիտեմ դու ես, ինչ գիտես, լավ հլը գնամ, հետո մտածեմ, նոր կասեմ։ Մի անգամից առաջի բան ասեց, Տեր, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Մենք ես հարցը այսօր էլ տանք Աստծուն, չվախենա։ Տեր, ինչ ես ուզում, որ ես անեմ այսօր։ Բայց մինչև անելը, ես հլը անելու բաներ ունեմ, իմ կյանքը պետք է շտկեմ։ Առանց շտկելու ոչ մի բան չես կարա անես։ Մինչև անելը ես ուրիշ բան պետք է անեմ։ Նախ և առաջ ես պետք է Աստծո խոսքը իմ կյանքի մեջ օգտագործեմ, կարդամ։ Մենք օրերով, տարիներով Աստծո խոսք չենք կարդում, չենք աղոթում, ուզում ենք տիրոջ համար մի բան անենք։ Ինչ անենք, անձով ենք անելու։ Ինչ անենք, երկար չի տևի։ Բայց եթե տիրոջով ենք անում, իր կամքը կա այդ բանի մեջ, ուրեմն օրհնություններ մենք կժառանգենք։ Շատ կարևոր է, սիրելիներ, ուրեմն տիրոջը ծառայելը։ Մեծ տարիքում ենք, թե փոքր տարիքում, ահել ենք, թե ջահել ենք, տիրոջը ծառայելը շատ լավ է։ Եվ կարևոր է երիտասարդ տարիներից ծառայել Աստծուն, եթե ճանաչում ենք, ծառայենք Աստծուն երիտասարդ օրերի մեջ։ Շատ ծնողներ վախենում են, ասում են, իմ երեխեն հանկարծ չգնա Աստծուն ծառայի։ Մանավանդ աղջիկ ունեցողները ասում են, աման, վաղ աղջիկս կմնա տանը, կիմանան հավատացել է, ով պտի ամուսնանը։ Շատ տղաների ծնողներ էլ վախերը հետևյալն է, վայ տղես հավատացելը, ով ասես գլխին կտա հեսա, գլխին կնստի։ Բայց ես միշտ ասում եմ մարդկանց, ով ա, որտեղ ա գրված, որ հավատացել նշանակում ա, ինչ ասեք ինքը պետք ա լսի, ինչ անեք ինքը պետք ա համբերի, տենց բանա ավետարանի մեջ սովորացնում ես, ոչ, սիրելիներ։ Անհավասարակշիռ մարդուն, այո, ինչ ասես կանեմ, բայց եթե մարդը կանգնում ա Աստծո առաջ և մարդը սկսում ա Աստծով առաջնորդվել, այդ մարդու գինը շատ թանկ ա։ Եվ
5-րդ կետը ես առանձնացրել եմ ամուսնանալ տիրոջով, հա, տիրոջով ամուսնանալ, եւ ի՞նչն է հետաքրքիր, ես երբ որ պետք է ամուսնանայի, ինքնուրույն այդպես որոշում եի կայացրել, մի ինչ-որ աղջկա հետ էի ուզում մտերմություն անել, զրուցել, եւ հետո ես բանը ոչ մեկին չէի ասում, ամաչում էի, ես աղջիկն էլ աշխարհի աղջիկ էր, բայց հետո երբ որ եղբայրներից մեկի հետ զրուցեցի, ինքը ինձ հետաքրքիր մի խորհուրդ տվեց, ասաց միշտ ապի, մի հատ այսպիսի գիրք կա, հլը կարդա, էլի կարդացել ես, ասացի չէ, ու երբ որ կարդացի այդ գիրքը, ամբողջովին հանդիմանվեցի, ասացի վայ, ուրեմն ես իմ խելքով եմ, հա, ընտրություն արել, ինչ ինձ ձեռքա տալիս, դա եմ փորձե աղջկա մեջ տեսնեմ, ընտրեմ, բայց ես սրանից հետո ուշադիր պետք է լինեմ, որ տիրոջով անեմ իմ ընտրությունը, տեսնեմ ինչ է ինքը ասում ես ամուսնության մասին, ու փառք ասու, երբ որ մենք ամուսնացանք կնոջս հետ, ես ինչ հետաքրքիր բան տեղի ունեցավ, ես էլ ինքն էլ տեսան, որ մենք երբ որ աղոտ քարեցինք, Աստված մեզ ցույց տվեց, որ այո, մենք պետք է ամուսնանանք, զարմանալի բան է, շատ շատերը հիմա ասում են, ինչ կարևոր է, որ կինդ քրիստոնյա լինի, շատ կարևոր է, ինչ կարևոր է, որ ամուսինդ քրիստոնյա լինի, շատ կարևոր է, շատ հարցերի լուծում է, ես չեմ ասում 100% ձեր հարցերը լուծվում են, բայց հիմնական բաների մեջ, առանցքային բաների մեջ քրիստոնյայի ընկալումն ու բանինը շատ տարբեր է, բայց այսօր գալիս է ինչ վիճակ, կարծես թե մի քիչ լղոզված վիճակ, ամենավատ բաները քրիստոնյաներից է հելնում, որ աշխարհի մեջ էլ չես տեսնի այս բաներ, դրա համար ինչ ուզում ենք անենք, ոնց ուզում ենք գնանք, շատ կարևոր է տիրոջով ամուսնանալը, տիրոջ խոսքով, այսօր մարդիկ ամուսնությունը դարձրել են խաղալիք, մոռանում են, որ դա ուխտ է Աստծո առաջ, կանգնել են, խոստացել են մեկը մեկին հավատարիմ լինելու, մինչև իմա իրար ծառայելու, օգնելու, այսօր ինչ է լինում, մի քիչ մեկը մեկից նեղանում է, վերջ, բաժանվում ենք, տարիքոտ մարդիկ իմ ոյի տղաներ ունեն, աղջիկներ ունեն, իրա կնոջը թողնում, գնում ջահել աղջկայի ամուսնանում, ի՞նչ է այսի, մարդիկ են սրանք, որոնք Աստծո հետ մտերիմ հարաբերություն չունեն, սրանք մարդիկ են, որոնք ուխտը դրժում են, սրանք մարդիկ են, որոնք չգիտեն ինչ են արել իրենց կյանքի մեջ, ինչ է ամուսնությունը, ամուսնությունը գեղեցիկ շոր հագնելու ճող սեղանները չի, դրանից հետո սկսվող կյանքը նա իրական կյանքը, երբեմն լսում ես հարսանիքներին մաղթում են, կանաչ ճանապարհ, շատ դոլարներ, փողեր, հարստություն, ինչ ասես ասում են, ես էլ ձգտում եմ այդ մարդուն ճիշտ ասեմ, ասում եմ այո, լավ մաղթանքներ է, ես էլ եմ լավը մաղթում, բայց իմացեք, որ կյանքը այդպես գունավոր չի, ոնց որ ձեզ են ներկայացնում, դժվարություններ կունենաք, խնդիրներ կունենաք, փորձեք Աստծով ձեր հարցերը լուծեք, ուրեմն սիրելիներ, այս բաների մեջ, որ մենք տիրոջով պետք է անենք, տեսենք ամեն բանը մեր կյանքի մեջ պետք է մենք փորձենք Աստծով անել, 6-րդ բանը սիրելիներ, ծնողներին հնազանդվել տիրոջով, ուզում եմ կարդալ Եփեսացիների 6-րդ գլուխ առաջի տունը, ինչ է ասում, որդիակներ, ձեր ծնողներին հնազանդ եղեք տիրոջով, վասնզի այդ է արժանը, ի՞նչ է նշանակում հնազանդ լինել ծնողին տիրոջով, ես մինչև քրիստոնյա դառնալս բաներ են լինում, իմ ծնողները հակառակ բաներ էին անում, ասում Աստծո խոսքին, ու ես ասում եմ, դե ծնովս որ ասում է, ոչ չանեմ, պետք է անեմ, բայց երբ որ քրիստոնյա դարձա, նորից կյանքում այդպիսի իրավիճակներ էր առաջ գալիս, ասում եմ կներես, հայր ջան, մայր ջան, ես քեզ սիրում եմ, բայց ես բանը պիտի չանեմ, տիրոջով հնազանդ լինելա պետք, ասում է պատվի հորդ մորդ, ես միշտ պատվում եմ հորս մորս, պետք է ձգտեմ պատվեմ, ինչ էլ լինի, բայց Աստծով, տիրոջով, որտեղ մեղքը գոյություն ունի, որտեղ չարի գործերն են, ես պետքա հեռու մնամ, չպետքա մտնեմ ըտը, ամենամտերմիկ մարդը տեր լինի, պետքա չանես, մեր ավագ եղբայրներից մեկը նոր էինք ամուսնացել, երբ որ եկավ մեր տուն, մի հետաքրքիր բան ասեց, զարմանալի էր առաջի հայացքից, ասեց Լևոն, վաղը քո տունը, քո հայրն ու մայրն էլ հալալ կան, երեխուդ վատ բան սովորացնեն, արգելի մի թող, զարմաց ասի, ոնց կարա տենց, այո, փորձը ցույց է տալիս, որ շատ ծնողներ վատ բաներ են երեխեքին սովորացնում, թոռներին սովորացնում, պապիներ կա, թոռանը գրկում են, ասում են հլեր զայձային մի հատ հայոյի, հայոյում է սկսում են հա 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 ծիծաղան, երեխայա,
այտենց չի կարելի։ Ինչքան էլ քո ծնողնա, դու ես ընտանիքիդ գլուխը։ Աստված քեզ ա դրել այդ երեխուն կրթող, դասիրակող, կանի վատ բաները արգելի։ Դու մի արա առաջինը եւ երկրորդ կանի արգել դիր։ Ասում ա հայրս ա ոնց ասեմ։ Շատ սովորական։ Մայրս ա ոնց ասեմ, մամայի ասած օրենքը, ամեն ասածը օրենք չի։ Մաման վաղը քեզ դրտում ա, ասում ա գնա ես ինչ բան արա։ Հնազանդ լինել ծնողների տիրոջով։ Եթե Աստված չկա իմ ու ծնողներիս, իմ ու կնոջս, իմ ու երեխաներիս փոխհարաբերության մեջ, հնազանդություն ուրիշ բանի ա վերածվում։ Մենք ավետարանը չթողնենք մի կողմ եւ ինչ գիտենք անենք։ Մեր հնարած հնազանդությամբ, մեր հնարած ձևերով։ Դրա համար էլ այսօր շատ սխալներ թույլ ենք տվել այդ արիներ առաջ մեր ոչ ճիշտ հնազանդվելու, ոչ ճիշտ քայլելու պատճառով սիրելիներ։ Բայց հիմա էլ ուշ չի։ Եթե մենք հետ դառնանք այդ ձևով, մենք կտեսնենք, որ կկարողանանք Աստծով շտկել, եթե հավատարի մնանք, եթե կարչենք, որովհետև Աստված ամեն իրավիճակի մեջ ճանապարհ կարա մեզ ցույց տա, եթե մենք անկեղծ սրտով խնդրենք իրանից։ Եվ 7-րդ բանը սիրելիներ, որ մենք այսօր տիրոջով պետք է անենք, շատ հետաքրքիր է ասում հայտնության գիրքը 14-րդ գլուխ 13-րդ տան մեջ տիրոջով ննջելու մասին է խոսում։ Տեսա ճերմակ ամպը դներեք։ Ու երկնքեն ձայնը լսեցի, որ ասում էր. «Գրե, այսուհետ երանելի են այն մեռելները, որոնք տիրոջով են ննջում»։ Այո, ասում է հոգին, որ իրենց աշխատությունից հանգչեն ու իրենց գործերը իրենց հետևից երթան։ Ուրեմն ի՞նչ է ասում, երանելի են տիրոջով ննջածները։ Իրոք թաղման արարողությունների ժամանակ շատ անգամ տեսնում ես, որ մարդիկ ահով, կոծով, լացով չեն կարող մխիթարվեն, շատ անգամ սա է պատճառը, որովհետև այդ ննջածը տիրոջով երբեմն չի ննջում։ Բայց ամեն դեպքում, սիրելիներ, երանելի ասում են այն ննջեցյալներ, ովքեր տիրոջով են ննջում։ Քանի դեռ չենք ննջել, ժամանակ ունենք տիրոջը ճանաչելու։ Եվ այդ ճանաչելու ընթացքում տիրոջը ավելի մոտենալու, որ երբ որ Տերը գա, մենք կարողանանք առաջի հարության արժանանալ սիրելիներ։ Ոնց որ Տերն է ասում, ոնց որ Թեսաղոնիկեցիների մեջ առաքյալը ասում է, չեմ ուզում, որ տգետ լինեք ննջեցյալների վրայով։ Ամեն մեկը իրար այդպես մխիթարեք, հույս ունեք դուք։ Հիշում եք անցած անգամ խոսեցի, ինչ ասում ես մարդուն ընդունում ա, այո ես քրիստոնյա եմ, ես հավատում եմ Հիսուսին, ես մկրտված եմ, այսպես խոսալով գալի հասնում ես ննջեցյալին, հասնում ես մահվան, ասում ա, այդ մեկը չեմ ընդունում, մահից հետո ոնց կարա կյանք լինի, վերջացավ իր հավատը, փուչ հավատա կոնը սիրելիս։ Նույն առաքյալը ասում ա, եթե Հիսուսը մեռելներից հարություն չի առել, ուրեմն անիմաստ է այս կյանքը։ Մենք ամենահետին մարդիկ ենք, իզուր ձեզ խառնեցինք իրար, կոպիտ բաներ եմ ասում, իզուր մեր կյանքերը մաշեցինք, զոհեցինք, զոհողության գնացինք, մենք ամեռնում ենք, ամեն ինչ վերջանում է։ Բայց ոչ սիրելիներ, Հիսուսը մեռելներից հարություն առել, սա նշանակում է, որ մահից հետո կյանք կա, ոչ ոք ձեզ չխափի, եւ մեր հավատը, որպեսի մենք կենթանի լինենք, սա հարության հավատ պետք է լինի։ Սրանով էր Աբրահամը դարձավ Աբրահամ, որովհետև ինքը հարության հավատ ուներ։ Եվ այսօր մենք էլ որպես քրիստոնյաներ, մենք էլ այդ հարության հավատը պետք է ունենանք մեր կյանքի բոլոր օրերի մեջ։ Աստված ինձ հավիտենական կյանք ա տվել, ոչ թե որ մեռնեմ հետո, այլ երկրի վրայից սկսած սիրելիներ։ Առաքյալը ասում ա, չգիտեք, որ դուք հավիտենական կյանք ունեք, չի ասում կունենաք, եթե մենք հավատում ենք, մենք հավիտենական կյանք ունենք Քրիստոսով, եւ եկեք պահենք այդ կյանքը, որ չկորցնենք։ Պահենք այդ կյանքը, որ մեղքը, Սատանան չկարողանա մեզ քցի, պահի եւ մենք հավիտենականությունից զրկվենք սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի եւ մենք հիշենք, որ շատ կարեւոր է այս 7 բանը տիրոջով անելը, նորից ասեմ։ Տիրոջը հավատալը, տիրոջով ուրախ լինելը, տիրոջով հաստատ մնալը, տիրոջը գործի մեջ ավելանալը, ծնողներին տիրոջով հնազանդվելը, ամուսնանալ տիրոջով եւ տիրոջով ննջելը սիրելիներ։
Այս մի քանի կետերը, որ այսօր զրուցեցինք, կարևոր է, որ տեսեք, մեր ամբողջ կյանքի ընթացքում տիրոջով, տիրոջով, ամեն բանը տիրոջով լինի։ Եվ ծննդոց գիրքը, սա էլ ասեմ, վերջացնեմ, զարմանալի կերպով է սկսվում։ Ամբողջ Աստվածաշունչը սկսվում է հետևյալ նախադասությունից. Սկզբում Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Միշտ ամեն ինչի սկզբում Աստված դնենք։ Դրա համար եք ասում, չէ՞, առաջն Աստված։ Ամեն ինչի սկզբում դնենք Աստված։ Մի այդպիսի պատմություններ կա զվարճալի, պատմեմ, վերջացնեմ։ Այդպիսի ընտանիք ա լինում հետաքրքիր, կինը հավատացյալ ա լինում, ամուսինը ոչ։ Այս ամուսինը ամեն օր ասում ա, գնամ, ես գործս անեմ, այն անեմ, ես կինն էլ ասում ա, այ մարդ, տենց մի ասա, էլի, ինչ անում ես, ինչ պետք ա անես, ասա, Աստված առաջ, Տերը կամենա, կգնամ, ես գործը կանեմ, է, ասում ա, Տերը կամենա, չկամենա, անելու եմ, լավ ասում ա, գնամ, ես մարդը հետ նումարը ոչուտ գնում ա, գյուղ աշխատելու, տեսնում ա, ճանապարի մի ոստիկան գալիս ասում ա, ինչ չես ասի, ես ինչ գյուղում, ես ինչ մարդը, որտեղ ապրում, ասում ա, սենց պետք ա գնա, սենց պետք ա գնաս, կհանդիպես, ասում ա, բան չհասկացա, արի ինչ ցույց տու, մինչև տանում ցույց ա տալիս, ես մարդը պետք ա գա իր գործին, ուրս ժամ ա լինում, ճամփին տուն դարձի ժամանակ, ես մարդը մտա, այ մարդ, ասում ա, ես կինս, ինչ իմաստուն կիներ էլի, ինքը ոնց էլ ճիշտ ասեց, գնամ, ասում ա, հլը տեսնեմ, ես ինչ էր իմ հետ կատարվածը, գալիս ա տուն, դռան զանգը տալիս ա, ծեծում ա դուռը, որ ներս մտնի, կինը ներսից ասում ա, ով է, ամուսինը այնտեղից ասում ա, Աստված կամենա մարդը, հիմա արդեն ամեն առիթի, ոչ առիթի, ասում ա ամուսինը, ուրեմն Տերը թող օգնի, բոլորիս զորացնի, իր անվան ու պարքի համար, ամեն։